Փաշինյանն ու Բերբոքը մտքեր են փոխանակել Հայաստան-Եվրամիություն գործակցության և դրա հետագա ընդլայնման շուրջ։ Արտգործնախարար Միրզոյանը Բերբոքին է ներկայացրել խաղաղության խաչմերուկ նախաձեռնությունը։ Բերբոքն Ադրբեջան մեկնելուց առաջ այցելել է հայ-ադրբեջանական սահման։ Հայաստանի փոխարտգործնախարարը համաշխարհային քաղաքականության համաժողովին ներկայացրել է խաղաղության խաչմերուկ նախագիծը և դրա կարևորությունը։ Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի նախապատրաստումը շարունակվում է, Պատրուշև։ Միացյալ Նահանգները հայտարարել է Ուկրաինային 425 միլիոն դոլարի ռազմական աջակցության նոր փաթեթի մասին։ Եվրամիությունը կստիպի Ռուսաստանին վճարել այս ագրեսիվ պատերազմի համար, Ֆոն դեր Լայեն։ Լավրովն ու Աբդուլլահյանը քննարկել են իրավիճակը Գազայի հատվածում։ Սիդնեյում և Լոնդոնում հակաիսրայելական ցույցեր են անցկացվել։ Նեպալում տեղի ունեցած երկրաշարժի հետևանքով առնվազն 140 մարդ է զոհվել։ Թուրքիան կորցրել է Եվրամիության նկատմամբ վստահությունը, Էրդողան։ Թուրքիան հետ է կանչել Իսրայելում իր դեսպանին։